տարիներ առաջ Իտալիայի մաքսային ոստիկանությունը երկրի հարավում գտնվող նավահանգստում 2 տոննա 734 կիլոգրամ բարձր մակրության կոկաին էր հայտնաբերել։ Թմրանյութը գտնվել է 2 կոնտեյներների մեջ, այն թաքցրել են 78 տոննա բանանի խմբականակում։ Բեռը Էկվադորի նավահանգստից Հայաստան պետք է տեղափոխվեր վրացական Բաթումի նավահանգստով։ Սրան զուգահեռ Հայաստանում թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը գրեթե 95%-ով աճել է, այսինքն մեր երիտասարդությունը գնալով դառնում է թմրամոլ, և ցավոք գրանցվում են դեպքեր, երբ թմրամիջոցները նաև հայտնաբերվում են դպրոցներում աշակերտների մոտ։ Ինչ են մտածում թմրաշրջանառության ակնհայտ ահագնացող չափերի մասին մեր քաղաքացիները։ Փորձել ենք հետաքրքրվել հարցախույզի միջոցով։ Ճիշտ ասած չեմ լսել դրա մասին։ Իհարկե շատ վատ են վերոս, կարող է շուտ դրսի թույնը բերեն այս փոքր հանրապետությունը։ Շատ վատ են վերաբերվում։ Շատ բացասական։ Բացասական, ինչ ձևի կարելի է վերաբերվել դրան։ Կոկային չեմ օգտագործում, ինչ իմանա, ուրիշ ոնց է վերաբերվում։ Դրա որ Հայաստան այդքան ահռելի քանակությամբ կոկային անել։ Ես ոչինչից գաղափար չունեմ, որովհետև չեմ էլ օգտագործում, չեմ էլ հետաքրքրվում։ Աղբերս չի ծխում իմ անմիջական, ես ուրիշին ինչ իմանամ, ծխումա, որ ես որևէ բան ասեմ։ Շատ վատ։ Որպես երիտասարդ ասում եմ, որ երիտասարդության շրջանում շատ է տարածված թմրանյութերի օգտագործումը, տարածումը, դուք ձեր շրջապատում նման վտանգ տեսնում եք։ Կոնկրետ իմ շրջապատում չէ, բայց դպրոցում, հա, դպրոցում հիմա թմրանյութեր շատ են վաճառում։ Բաբշե բացասական, ինչ ա նշանակում կներ մուծվի, բացասական, դեղ պտի չլի Հայաստանում, շնորհակալություն։ Բնականաբար բացասաբար եմ մոտենում ես հարցին, շատ վատ երևույթ է, որովհետև երիտասարդության վրա բացասական կերպով ազդում թմրանյութը, ու այս ինչ-որ քաղաքականությունը վարվում շատ ուժեղ ձևի մեր արտերկրյա և հենց երկրի ներսի թշնամիներից, որ երիտասարդությանը թույլատրեն, որ կայուն ապագան մի քիչ խեղաթյուրվի։ Ոնց հասկացա, դուք դպրոցական եք, ձեր շրջապատում լսել եք ահազանգեր, որ դպրոցի տարածքում վաճառվում է կամ փորձ է արվում վաճառել թմրանյութեր դպրոցական։ Բարեբախտաբար լավ դպրոց եմ ես այցելում, լավ դպրոց է իմը, ու մեր շրջակայքում տենց խնդիրներ իմ իմանալով չի եղել։ Իսկ ձեր տարեկից այլ դպրոցի է։ Չեմ, ես անկեղծ ասած շատ տեղյակ չեմ, բայց չեմ հերքում այնպես, որ կարող է այդպիսի խնդիր լինի։ Դեդի պետք է գնա կոկային քաշողներից հարցնեք, էլի, ես ինչ իմանամ։ Դուք մտահոգություն չունեք որպես Հայաստանի Հանրապետության։ Ինչի համար։ Որ նման ահռելի քանակությամբ Հայաստան է ներմուծվում թմրանյութերի մեծ քանակ։ Դեդի արդեն իմ մտածելուն չի։ Այսինքն ձեզ համար միևնույն է, որ Հայաստանի Հանրապետության։ Միևնույն չի, բայց արդեն այդ իմ մտածելու չի, դրա համար համապատասխան մարմիններ գոյություն ունեն, որ զբաղվեն, դրա համար են աշխատավարձ ստանում։ Բայց դուք էլ եք, չէ՞, քաղաքացի, դուք եւս պետք է նպաստեք, որպեսզի առաջարկեք, ինչով նպաստենք։ Դե հենց դուք ասում եք, հենց այն, որ դուք ասում եք միևնույն է։ Ես չեմ ասում միևնույն, ասում եմ, բայց դա իմ գործը չի։ Միևնույն ու իմ գործը չի, դրանք տարբեր հասկացողություններ են։ Շատ լավ։ Շատ լավ։ Հա։ Այսինքն լավ։ Դուք էլ եք այդ կոկայինի օգտագործողներից։ Խրուճը գնայինք ու ի՞նչ ես ուզում։ Ասում եք շատ լավ։ Դե բա ի՞նչ ասեմ։ Ուրեմն դուք էլ եք, հա, օգտագործող։ Հա։ Շատ վատ եմ վերաբերվում։ Դրա հետևը մարդ կա թաքնված։ Ինչ է կարծումով կարող է կանգնած լինել։ Չէ, կարծողներ շատ կան, են նստած են ներքևի շենքում։ Վարչապետին կախելա պետք է, թե ինչ պետք է բերել։ Մի սեր աստո։ Իհարկե շատ վատ, եթե նման բան կա։ Իսկ եթե որպես տրանզիտ ա գնաց, եկել ու հետո պիտի գնա ու հայտնաբերել են, մալադեց իրանց ապրեն իրանք, որ հայտնաբերել են ընդամենը։ Շատ վատ, շատ վատ, մենակ է տեր պակաս մնացել, որ իմ էլ մուսուլմաններին պետք է աճեցնենք ստեղ։ Շատ բացասական, շատ բացասական, երկրի համար։ Իսկ ձեզ դա կարող էր հասարակ շարքային հա գործարան։ Ոչ, ոչ։
Բացառվում է։ Հասարակ մարդ ոնց կարող է այդքան մեծ քանակությամբ առել մեծ գումարներ է։ Շտապում եմ, վատ բնականաբար։ Դանորություն չի, միշտ էլ եղել է։ Այս չափ։ Ավելի շատ է եղել։ Որ 1 տոննա։ Ավելի շատ է եղել։ Բնականաբար շատ վատ։ Դուք բավականին պատկառելի տարիքի եք եւ համեմատած նախորդ տարիներին, հա, այդ աճը ինչով եք պայմանավոր։ Ես դեռ ստատիստիկա չունեմ, ճիշտ ասած, բայց համեմատած իմ ժամանակաշրջանի հիմիկվա հետ, իմ լսելով բավականին շատացել եմ։ Դժվար է ասել, օրինակի համար Իտալիայի հետ կապված, որովհետեւ օրինակի համար Իտալացիները շատ եմ հատում, ասենք դա հին ժամանակ որ շատ ֆիլմեր էին ցույց տալի, ասենք Կոմիսար Կատանյան կամ ասենք այդ ձևի մաֆիոզների մասին։ Դժվար է ասել, բայց օրինակի համար ես կարամ ասեմ, որ կինոնը կար, ինչքան կինոնը կարա, կամ ինչ որ Իտալիայի հետ կապված լինում, կարելի ասել, օրինակի համար կինոնը կար հերոսներից մեկի անունը Տանո էր, չէ՞։ Օրինակի համար որ ատոմային աթխոտները փաստորեն երկաթ գծով տեղափոխում են ու փաստորեն Կուբան էլ սովետական միության ժամանակ, երբ որ ատոմային կարաններ էր տեղադրել Ամերիկա։ Այդ խոսքը ոչ թե Իտալիայի մասին է, այլ Իտալիայից պետք է տեղափոխվել Հայաստան թմրանյութ ահռելի քանակ։ Ես հետ եմ ասում, ուզում ասեմ, այդ կինոֆիլմը օրինակի համար Ամերիկայում է բացվել, չէ՝ Կուբայում գտնվող Գուանտանամո բարդը։ Ուզում ասեմ, կարող ասենք կինոնկարը գեղարվեստական չի եղել, ասենք ինքը եղել է վավերագրական, չի եղել է գեղարվեստական, բայց դժվար է ասել, որովհետև իտալացիներն ընդհանրապես շատ են անում, օրինակի համար Հնդկաստանում էլ, օրինակի համար ամուսնացել է Ռաջիվ Գանձի հետ, ասացին ասում է իտալացի աղջիկա, կարող ասում է մաֆիոզ կապերի հետ կապված իտալական մաֆիա հետ, ուզում ասում իտալիան բոլորը մեղան, օրինակի համար ներքևն էլ Պիցանոս կա, մետրոյ մտնող, պամիդոր է, ասենք է սովորական հյութեր է, ասենք է ինչ-որ բան են։ Շնորհակալություն։ Ու, դիտիչ լակունավորություն։